Սիրելի ընկերներ, ողջունում եմ ձեզ։ Ուզում եմ ձեզ համառոտ նկարագրել, թե ինչ են իրենցից ներկայացնում տրանս ճարպերը։ Քանի որ գիտեմ, որ մեզանից շատերը լսել են դրանց մասին, բայց շատ քիչերն են տեղյակ, թե իրենք իրենցից ինչ են ներկայացնում եւ ինչպես է պետք վարվել դրանց հետ։ Եվ այսպես, տրանս ճարպերը դրանք արդյունաբերական մասշտաբով արտադրված կոշտ ճարպեր են, որոնք որ ի սկզբանե են հանդիսանում են հեղուկ բուսական յուղեր, որոնք անցնելով հիդրոգինեզի ճանապարհը, դա այն ճանապարհն է, այն քիմիական պրոցեսն է, որի ժամանակ հեղուկ բուսական յուղերի մոլեկուլներին կցում են ջրածնի մոլեկուլներ, այսինքն իսկ դրանով երկարացնում են այդ նույն բուսական յուղերի կյանքի տևողությունը, պահպանման ժամկետը, որը որ բնականաբար ձեռնտու է տարբեր սննդամթերք արտադրող ընկերություններին։ Ու թեև գրեթե բոլոր բուսական յուղերը լինելով օգտակար մարդկային օրգանիզմի համար, հերիք է անցնեն հիդրոգինեզի ճանապարհը, նրանցում շատ կտրուկ կերպով փոխվում է քիմիական կառուցվածքը, եւ այն դառնում է չափազանց վտանգավոր մարդկային օրգանիզմի համար։ Եվ հենց այդ նույն տրանս ճարպերը երկարատև առանց կոնտրոլի ընդունումը ժամանակի ընթացքում մարդկային օրգանիզմում հարվածում է առաջի հերթին հենց մեր սիրտանոթային համակարգին, մեծացնելով սիրտանոթային համակարգի հիվանդությունների, այդ թվում եւ նաեւ ինֆարկտի, ինսուլտի հավանականությունը։ Եվ այսպես որտեղ են առկա մեծ քանակությամբ տրանս ճարպերը։ Մեր բոլորի կողմից շատ սիրված ֆաստֆուդում, կիսաֆաբրիկատներում, կարտոֆիլ ֆրիում, մայոնեզում, հալածպանրում, պաղպաղակում, շոկոլադում եւ այլն եւ այլն։ Ու եթե դու հոգ ես տանում քո առողջության մասին, ուրեմն ինտերնետը քեզ օգնական, կարող ես ինտերնետում բացել եւ այդ ցանկը կարդալ, որտեղ են առավել շատ պարունակվում տրանս ճարպեր։ Կամ ուղղակի սուպերմարկետից, եթե ինչ-որ սննդամթերք ես գնում, որի վրա առկա է պիտակ, փորձիր կարդալ պիտակը, որովհետեւ գրեթե բոլոր սնունդ արտադրող ընկերությունները բաղադրությունը մանրամասնորեն նկարագրում են հենց այդ նույն պիտակի վրա։ Բայց հանուն արդարության թանկագիններս պետք է ասեմ, որ այդ տրանս ճարպերից պետք չէ վախենալ, ինչպես եւ մնացած այլ սննդամթերքներից եւ սննդանյութերից, քանի որ բոլոր սննդամթերքները եւ այլ սննդանյութերը, ինչ որ առկա է սննդատեսակներում, չափավոր օգտագործելու դեպքում ոչ մի սարսափելի բան չի լինի մեր օրգանիզմի հետ։ Եվ որպես հավելում ասեմ, ի գիտություն, ՀԱԿ-ը, նույն ինքը համաշխարհային առողջապահության կազմակերպությունը տվել է մի տվյալ, որի համաձայն նա խորհուրդ է տալիս, եթե դուք ուզում եք պահպանել ձեր առողջությունը, համենայն դեպս չմեծացնել սիրտանոթային համակարգի ռիսկերը եւ նաեւ տրանս ճարպերից բխող տարբեր հիվանդությունների ռիսկերը, ուրեմն օրվա ընթացքում տրանս ճարպերի քանակությունը պահեք ձեր օրվա կալորիականության ընդամենը 1% չափով, եւ դուք ռիսկերը մինիմալի կհասցնեք, այսինքն չեք բարձրացնի։ Դե ի՞նչ թանկագինները տրանս ճարպերի մասին այսքանը։ Հիշիր, եթե իրազեկված ես, ուրեմն զինված ես։